Գորիսի հրշեջ փրկարար ծառայությունը հազանգ էր ստացվել, որ առանձնատուն է այրվում։ Ռոպեներ անց մեկ մարտական հաշվարկ է ժամանել դեպքի վայր և պարզել, որ հրդեհի մակերեսը բավականին մեծ է, վերջին 20 տարվա մեջ գրանցված ամենամեծ հրդեհներ քաղաքում։ Դեպքի առաջին մարտական հաշվարկից հետո դեպքի վայր հասնելու պես մենք զգացինք, որ հրդեհի մակերեսը շատ մեծ է, պետք է լրացուցիչ ուժեր, ու մենք երկրորդ մարտական հաշվարկը կանչեցինք դեպքի վայր։ Ոչ միայն երկրորդ մարտական հաշվարկը, նաև ամբողջ կազմն էր մեկնել դեպքի վայր։ Անգամ արձակուրդում գտնվող հրամանատարի տեղակալն էր շտապ ժամանել և ղեկավարել հրդեհաշիջման աշխատանքները։ Դեպքի վայրում փրկարարներն աշխատում էին օպերատիվ կերպով, սակայն տեխնիկան հնամաշ էր, փողրակները գրեթե քայքայված և դժվարություններ էին ստեղծում փրկարարների համար։ Հին մեքենաները շատ հին են, 86-90 թվականների մեքենաներ են։ Այս դեպքում ամեն հազանգից լինի դա հրդեհ, լինի դա փրկարարական աշխատանք, մենք միշտ պատրաստ ենք և կանգնացեք ժողովրդի կողքին, ու ամեն ինչ որ հնարավոր է շատ միշտ օգնում եք ժողովրդին։ Թեև հնամաշ տեխնիկական միջոցներով, բայց փրկարարները կարճ ժամանակամիջոցում լուծեցին իրենց առջև դրված խնդիրը։